Որևէ խելամիտ մարդ չի կարող ասել, որ տրիպը վատն է։ Թրամփի ճանապարհը վատն է։ Քոչարյանը սպառնալիք է համարում այն։ Քոչարյանը սպառնալիք է համարում, որովհետև դա սպառնալիք է Ռուսաստանի Դաշնության Հայաստանի Հանրապետության վրա ունեցած ազդեցության համար։ Դրա համար էլ դա սպառնալիք է Ռոբերտ Քոչարյանի համար։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահը այդպես էլ չհասկացավ իր հայրենիքը իրականում որն է։ Հայաստանը թե Ռուսաստանը։ Այս հարցին, այս դիլեմային իր ամբողջ կյանքում չկարողացավ պատասխանել։ Սա փաստ է, որ իր վերջին ասուլիսում ինքը դրեց ու հիմնավորեց։ Փակենք այս խոսակցությունը։ Ինչ վերաբերում է հանրապետությանը, գիտեք, որտեղ էր ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը, երբ Հանրապետություն կուսակցությունը խոսում էր տնտեսության զարգացումից, երբ Հանրապետություն կուսակցությունը իր հիմնադիր համագումարում ասում էր, որ պետք է պորտալերը կտրել Ռուսաստանից։ Հիմնադիր համագումարում որտեղ էր Նիկոլ Փաշինյանը։